Միստեղ էլ այ, էստեղ երկու վիրա, որ? Հա։ Որ հիվանդանոց։ Ոնց որ իջցին են քաղաք, ասում են։ Բայց խոմակ են ներել։ Հան գալիս է։ Ու լոխտը բլա։ Իշտերով հացնեն։ Սառը չլեր։ Հաճոնի ավտոն որ դեղ բլաշատկա պետքա պարգի։ Ավո ոնց հավիճակները։ Հեսականին հատ։ Մեն պանաներ է գան։ Ուշոր կոտրված պանում է։ Կոտրված։ Մարջին մարջատ չոր հարավոց։ Որդից են վալոտ նա։ Ոնց որ Երևանից։ Իմ բիդոնը տվե շպրտել անդ է, չես տենում։ Ինչ ավտո է իր։ Ռենո, հա։ Ենմես բիտոնը ուրա շպրտե։ Բիտոնը ուրա շպրտե։ Հա հեսա։